Ասում են, հեռու հայոց հողերում սիրուն համընթաց վտանգն էր քայլում։ Իրարով տարված սիրահարները անտեսում էին չարի ճանկերը։ Շուրջը վաղուց էր խռով կսկսվել։ Վիշապը նոր չէր Աստղիկին տեսել, քանիցս ուզել էր առնել ու տանել, բայց Վահագն էր միշտ Աստղիկին փրկել։ Եւ ահա մի օր, երբ Վահագնը քաջ կռվում էր հեռու դաշտերում կանաչ, վիշապը առաւ, Աստղիկին տարաւ, սերն իսկույն եւ էդ երկրից վերացաւ։ Այնտեղ, ուր լույս էր, այժմ դարձավ մութ, ուր հախուռն սերն էր, սիրո մայրամուտ։ Չարը բույն դրեց մարդկանց սրտերում, թշնամությունը տարածվեց երկրում։ Աստղիկին տարան, մի մութ անձավում փակեցին նրան։ Եւ հայոց հողում մարդիկ չարությամբ իրար դեմ լցվում, այդուհետ իրար չէին հասկանում։ Աստղիկին տարան, փակեցին հեռվում։ Երկինքն այլևս արցունք չէր թափում։ Այստեղ այլևս անձրև չէր տեղում, բերքը չորանում, երաշտ էր սկսվում։ Աստղիկին տարան, եւ Վահագնը քաջ անզոր էր զգում կորստի առաջ։ Աստղիկին տարան, եւ Վահագնը քաջ ոռնում էր վերքից սուր լալահառաչ, եւ վրդովում է ռազմի Աստվածը, Աստղիկին կորցրած խելագարվածը, ամենուր նրան անժույժ որոնում, կայծակ, փոթորիկ ու հուր է թափում։ Եւ այդ ժամ մի շարք ջահել տղաներ՝ «Սպասիր, Վահագն, լսիր, անհամբեր», գոռում են, ռազմի Աստծուն մոտենում եւ օգնություն են նրան խոստանում։ «Լսիր մեզ, Վահագն», դիմում են նրան, «կօգնենք քեզ գտնել սիրուդ աննման։ Վարդն է Աստղիկի նշանը եղել, նրա արիւնից վարդ է կանաչել։ Եկեք ուրեմն հետևենք վարդին, այն մեզ ցոյց կտայ դիցուհու ուղին», ասում են, փութով աշխարհ են կտրում, թողած հետքերով նրան որոնում։ Երբ նրանք երկրից անդին են հասնում ու հեռվում ահեղ վիշապին տեսնում, Վահագն է ձայնում. «Վիշապ, դուրս արի, ո՞ւր ես թաքնվել, եկ մենամարտի»։ Վիշապը ոռնում, ծիծաղում տհաճ, երախը բացում, թռչում է առաջ, այնպես է ցատկում, բռնում Վահագնին, կարծես թե հիմա կուլ կտա քաջին։ Այսպես կռվում են ու իրար բախվում հզոր ուժերը թեժ մարտի դաշտում, եւ ոչ հաղթում են ու ոչ էլ պարտվում, յոթ օր, յոթ գիշեր կռիվն է տևում։